Մի քիչ ավելի առարկայական եթե դեմ չեք, վստահ եմ բոլորը դեք հետևում Հայաստանում լրատվությանը եւ մի քանի աղբյուրից եք հետևում։ Գուցե ես որպես լրագրող այդքան աղբյուրների չեմ հետևում, ինչքան դուք եք հետևում, ավելի բազմակողմանի եւ բազմաշերտ տեղեկատվություն ստանալու։ Պարոնայք, Հայաստանի Հանրապետությունը մշտապես գտնվել է բարդ տարածաշրջանում։ Մենք հիմա մեր խնդիրներից փախչելու համար չենք կարող Հայաստանը վերցնել, բերել դնել օրինակ New Jersey, կողքը, Կալիֆոռնիայում, ինչ որտեղ, Գրենլանդիայում, էական նշանակություն չունի։ Մենք շարունակում ենք գտնվել Հարավային Կովկասում, որտեղ կան Թուրքիան, Ռուսաստանը, Իրանի Իսլամական Հանրապետությունը, եւ մենք այդ տերությունների հետ ուզենանք, թե չուզենանք, պիտի հաշվի նստենք։ Ու պատմական այս շրջափուլում, վստահաբար բոլորդ նաեւ Իրանից եկող տեղեկություններին եք հետևում, հետևում եք Իրանի լարված հարաբերություններին Ադրբեջանի հետ։ Շատ դեպքերում ներկուս նաև ուրախանում ենք, որ Իրանի պես պետությունը լարում է հարաբերությունները Ադրբեջանի հետ, բայց այստեղ գալիս է առանցքային հարցը։ Տարածաշրջանում, եթե Իսրայելի եւ Ադրբեջանի շահերը համընկնում են, որովհետեւ իրենք արդեն հաստատել են ԱԳՆ-ի մակարդակում, որ ունեն մի ընդհանուր ճշտամի եւ միասին պայքարելու են այդ մի ընդհանուր ճշտամուտը, ապա հայկական կողմի շահերն էլ կարծես բազմաթիվ հարցերում համակնում են Իրանի Իսլամական Հանրապետության հետ։ Բայց մենք ունենք բարդ հարաբերություններ Թեհրան-Վաշինգտոն առանցքում։ Մենք ունենք բարդ հարաբերություններ Թեհրան-Բրյուսել առանցքում։ Բայց միևնույն ժամանակ համ մեկերի հետ ենք փորձում փոխգործակցել, համ մյուսների, համ էլ Իրանի Իսլամական Հանրապետության։ Հիմա որն են կատարյալ համադրելի շահը տարածաշրջանում, որ Հայաստանը կարող է բալանսավորել բոլորի հետ շփումները, առաջին հերթին ապահովելով Հայաստանի Հանրապետության եւ հայերի, Արցախի, արցախցիների անվտանգությունը տարածաշրջանում։ Իհարկե դժվար է համադրել այդ հակասությունների մի ողջ կացիկը, որը ներկա է մեր տարածաշրջանում։ Բայց մյուս կողմից էլ կա այդ բանաձևը, որը թվում է, թե պետք է ձեռնտու լինի բոլորին, եթե միտումնավոր ապակայունացմանը միտված սուբյեկտների այդ հնարավորությունները սահմանափակվեն։ Ինչի մասին է խոսքը։ Խոսքը տարածաշրջանային խաղաղության, տարածաշրջանային զարգացման, կոնֆլիկտները միայն եւ բացառապես քաղաքական եւ դիվանագիտական ճանապարհներով լուծման մասին է։ Սրանք հարցեր են, որոնք հաստատապես բխում են Հայաստանի Հանրապետության շահերից։ Հիմա տեսնենք, ում շահերից է նաեւ բխում այս բանաձևը։ Իհարկե նաեւ Իրանի շահերից է սա բխում, Վրաստանի շահերից է սա բխում, արևմուտքի։ Մենք տեսնում ենք, որ արևմուտքի շահի ձեր նաև բխում է։ Այլը պարագան Ռուսաստանի։ Ռուսաստանի շահերից իհարկե չի բխում լայնամասշտաբ պատերազմը տարածաշրջանում, որովհետև լայնամասշտաբ պատերազմ դա նշանակում է անկանխատեսելի ելքեր։ Բայց Ռուսաստանին նաև ձեռնտու չէ համապարփակ եւ տևական խաղաղությունը մեր տարածաշրջանում, որովհետև եթե ինչ-որ X պահի այդ խաղաղությունը տեղի ունենա, ապա այդ X պահից 5 րոպե անց մեր տարածաշրջանում Ռուսաստանն այլևս անելիք չի ունենա։ Իսկ դա նշանակում է, չի ունենա այն ներկայությունը, որը այսօր ունի տարածաշրջանում։ Իսկ դա ևս նշանակում է մի բան, որ Ռուսաստանը հնարավորը եւ անհնարինը կանի, որպեսզի այդ տևական եւ համապարփակ խաղաղությունը տարածաշրջանում չլինի։ Մենք մեր շահերը տարածաշրջանում կառուցելիս պետք է հենց այս իրողությունից ևս ելնենք եւ հասկանանք, մեր շահերը սпасարկելիս ովքեր են մեր բարեկամները եւ ովքեր հակառակորդները մեր ուզածին։ Էլեմ ասում, սա կարևոր հարց է եւ մենք այստեղ մեզ չխափենք։ Տարածաշրջանում, տեսեք, Իրանի նկատմամբ, այո, մեծ ծավալի պատժամիջոցներ են կիրառվում Միացյալ Նահանգների եւ Եվրամիության կողմից։ Սակայն, օրինակ, գազային ոլորտը մի ոլորտ է, որի վրա այդ պատժամիջոցները չեն տարածվում։
Ուղղակի չեն տարածում։ Իրանը գազ է վաճառում Թուրքիային եւ որևէ արգելք չկա։ Քանի որ կա ֆինանսական պատժամիջոցներ այդ ապրանքի համար, գազի համար վճարումն է բարդ լինելու, սակայն դրա ձևն էլ ապրանքափոխանակության կամ էլեկտրոէներգիայի փոխանակման համար կամ ինչ-որ մի այլ ծառայության դիմաց, ասենք ենթակառուցվածքների սպասարկման առումով, առաջինը, երկրորդը ենթակառուցվածքների տարածաշրջանում, ենթակառուցվածքների ճարտարապետության առումով Հայաստանի եւ Իրանի պատկերացումները եւս նույնական են։ Այո, Իրանը ինչպես եւ Հայաստան շահագրգռված է, որ Իրանը ելք ունենա դեպի Սև ծով, դեպի Եվրոպա, եւ դա տեղի ունենա Հայաստանի միջոցով։ Դրա մասին բազմիցս խոսել են եւ Երևանում եւ Թեհրանում։ Իսկ ինչ են ասում Վրաստան, Վրաստանում ասում է, դուք երբեք արել, բերել, հասցրել մինչև մեր սահմանը, մենք ձեզ ասել ենք չէ։ Չեր էլ տես։ Մենք միայն ուրախ կլինենք, դուք միայն արեք։ Իհարկե, Հայաստանի շահերից է բխում, որ Թեհրանը իր հարաբերություններն արևմուտքի հետ կարգավորի։ Դա տեղի կունենա թե չէ, բարդ է ասել։ Բայց այնուամենայնիվ Իրանը մեր հարավային դաշնա, մեր հարավային հարևանն է եւ մեր ճանապարհն է դեպի ասիական շուկաներ, որը համաշխարհային տնտեսության կեսն է։ Երկնա դեպի մերձավոր արևելք։ Մենք Իրանի հետ այսօր չունենք հարաբերություններում այն բովանդակությունը, որը համապատասխանում է այդ ներուժին։ Նույնը Վրաստանի հետ կապված։ Մենք խոսում ենք Հայաստան արևմուտք հարաբերությունների խորացման անհրաժեշտության մասին, բայց Հայաստան-Վրաստան հարաբերությունները չունեն ռազմավարական բովանդակություն, ռազմավարական մակարդակ։ Ինչու՞, որովհետև չենք զբաղվել։ Ինչու չենք զբաղվել, որովհետև համարել ենք անկարևոր, որովհետև համարել ենք մի դաշնակից ունենք հանձինս Ռուսաստանի, որը աշխարհը չունի, եւ մնացածը մեր համար կարևոր չէ։ Այ դրա համար։ Մի կողմից, մյուս կողմից։ Հայաստանը եւ Վրաստանը ունենալով շատ դեպքերում համանման խնդիրներ, այդքան էլ ինստիտուցիոնալ առումով պատրաստ չեն այդ մակարդակի հարաբերություններին։ Եթե Ադրբեջանի հետ Վրաստանն ունի ռազմավարական հարաբերություններ, դա պայմանավորված այն խողովակով, որն անցնում է Բաքվից, որ անցնում է Վրաստանի միջոցով դեպի Թուրքիա։ Բայց դա չի նշանակում, որ Վրաստանը համանման կարևորության գործոնի առկայության պարագայում դեմ է Հայաստանի հետ ինչ-որ տենց հարաբերությունների։ Մենք, իդեպ, նաև պարոն Բաբաջանյանի հետ Թբիլիսի այցելեցինք, դա հունվար ամիսն էր, եթե չեմ սխալվում, եւ հանդիպում ունեցանք այնտեղ եւ արտաքին գործերի նախարարությունում, եւ ազգային ժողովում, և տարբեր փորձագիտական շրջանակների հետ, ընդդիմադիր շրջանակների հետ, իշխանությանը մոտ կանգնած շրջանակների հետ, և մեր տպավորությունն այն էր, որ Վրաստանն այսօր ևս կարիք ունի Հայաստանի հետ հարաբերությունների մեջ ռազմավարական մակարդակ եւ բովանդակություն ապահովել։ Այո, այս 20 թվականից հետո այս իրողությունները, որոնք փոխվել են մեր տարածաշրջանում, իսկ այս ռուս-ուկրաինական պատերազմով մի նոր փոփոխությունների ալիք է սկսվել մեր տարածաշրջանում եւ այն շարունակվելու է անխուսափելիորեն, այո, այդ ամենը բերում է
հայ վրացական հարաբերություններին ռազմավարական մակարդակ եւ բովանդակություն հաղորդելու անհրաժեշտությանը։ Եվ այդ դիտակցումը կա եւ Երևանում եւ Թբիլիսիում։ Այդ իմաստով իհարկե շատ կարեւոր է որ փոխադարձ այցելությունները այլևս տեղի են ունենալու նույնականացման քարտերով, ID-ներով բավարար է սահմանը հատելու համար։ Սա ուղղակի շատ մեծ խթանք է հանդիսանա Հայաստան-Վրաստան հարաբերությունների խորացմանը։ Եվ մյուս կողմից էլ այդ համաձայնությունը, որը կա Երևանի եւ Թբիլիսիի միջեւ, խոսում է ուղղակի փոխադարձ վստահության էքսկլյուզիվ մակարդակի մասին։ Սա շատ լավ է, շատ լավ նախադրյալ է, բայց աշխատել է պետք։ Այդ այսպես Միմինոյի ռեժիմից պետք է դուրս գալ։ Եվ ահռելի ծավալի աշխատանք է այստեղ անելու։ Մեր տարածաշրջանը նաև դարձել է հետաքրքրությունների այսպես օբյեկտիվ արաբական աշխարհի կողմից եւ Հնդկաստանի կողմից։ Մենք տեսնում ենք, այո, աշխարհը փոփոխվում է եւ տարբեր ուժեր, տարբեր սուբյեկտներ վերադիրքավորվում են այս փոփոխություններին ընթերցաչ։ Եվ այստեղ մենք շատ էինք խոսում սպառնալիքներից, բայց եկեք խոսանք նաեւ հնարավորություններից, որոնք բացվում են մեր առաջ։ Այո, աշխարհը փոխվում է եւ փոխվելու է անճանաչելիով է։ Այն մեծապես դառնալու է այլևս գոնե մեր մասում, հա, երկրագնդի մեր մասում, դա լինելու է այլևս հետ ռուսական։ Եվ մենք նաեւ պետք է ինքներս որոշում ունենանք, համենայն դեպս իրենց իր հիմնական պարամետրով, թե որն է Հայաստանի տեղը այդ հետրուսական աշխարհում եւ տարածաշրջանում։ Եվ դրա մասին մենք արդեն այսօրվանից պետք է խոսենք, խոսենք իրար հետ եւ նաեւ խոսենք մեր հերանեկարային գործընկեր պետությունների հետ արդեն այսօրվանից։ Եվ գոնե մենք մեր հանդիպումներին, մեր այցելություններին ժամանակ մշտապես ասել ենք, որ մենք պատրաստ ենք այդ խոսակցությանը։ Եվ դա ասել ենք Վաշինգտոնում, դա ասել ենք Թբիլիսիում։ Պատրաստ ենք ասել նաև Կիևում, ուղղակի չենք հասցրել այցելել, բայց անպայման ենք ասել։ Որովհետև մենք տեսնում ենք, որ այս փուլում միջազգային հարաբերությունները զգալի չափով Ուկրաինա կենտրոն են։ Եվ դա պայմանավորված է հենց այն իրադարձությունները, որոնք տեղի են ունենում Ուկրաինայում։ Դա միջազգային օրակարգի թիվ մեկ հարցն է։ Եվ մենք չենք կարող այսպես ասենք, մեր աշխատանքները կառուցել վերացարկվելով, հա, այնց այդ թիվ 1 իրադարձությունից։ Մեզ ճանաչում են մեր դիրքորոշմամբ այդ իրադարձության նկատմամբ։ Բացի դրանից էլ մենք խոսում ենք Սփյուռքից, Ուկրաինան աշխարհի 4-րդ երկիրն է իր Սփյուռքի, հայկական Սփյուռքի թվականակով, որը այսօր պատերազմի մեջ է տասնյակ հազարներով, որոնք զոհվում են, որոնք վիրավորվում են, որոնք պարգևատրվում են նախագահի կողմից։ Եվ մենք չենք կարող սրա մասին մոռանալ մեր հարաբերություններն արտաքին աշխարհի հետ կառուցելիս։ Մեր դիրքորոշումները վիճահարույց են շատ դեպքերում։ Իհարկե մեծ տեղաշարժ կա, որ այս պատերազմը սկսվելուն պես Հայաստանն այլևս Ռուսաստանի նման չի քվեարկում։ Բայց սա արդեն բավարար չէ։ Մանավանդ մարտի 11-ից սկսած այս տարվա, երբ Ռուսաստանի նախագահը հետախուզման մեջ է միջազգային քրեական դատարանի կողմից։